Բարի օր, սիրելի հետևորդներ ջան։ Այսօր հունիսի 8-ն է, իմ ազատ օրն է, եւ ես շարունակում եմ վայելել եւ իհարկե իմ տնտեսության գործերը կատարել։ Եղանակը թեպետ եւ մռայլային պատկերասրահը, բայց թոփերը էլ չեն կրակում ու ինձ թվում է անձրևի վտանգ չկա։ Անցած վլոգում ասեցի, որ այսօր մեղուներիս հետ աշխատելու օրն է եկել եւ հիմա ուզում եմ այդ գործով զբաղվել։ Այնտեղ մեծ ձակ խաղ եմ նկատում, եկեք գնանք մոտենանք, հա։ Իհարկե այստեղ իմ ճանապարհին դեպի Մեղվանոց ես հնարավորինս գեղեցկացրել եմ, ամփուշմոշի թփերն են առատորեն ծաղկել։ Մեղուները հավաքվել են, շատ լավ է, թող փոշոտեն, որ առատ բերք լինի։ Քանի որ ես վստահ եմ, որ այնտեղ ձակ խաղը մի քիչ երկար կտևի, քանի որ քիչ առաջ եմ նկատել, ապա ժամանակ ունենք, մինչև իրենց հասնելը հիանանք իմ բակի սիրուններով։ Պտտվենք այս կողմից սկսենք, հա, քանի որ այստեղ սկսել են բացվել իմ հրաշքները, այստեղ շատ մուգ կարմիր վարդն է, ահա, ու շատ երկար է մնում, այստեղ ծիրանագույնն է, առատորեն կոկոմել է, այստեղ իմ մեխակներն են արդեն բացվել, դրել եմ այս կողմ, լիլիաներս արդեն կոկոնները սպիտակին է խփում եւ շուտով կբացվեն։ Հիմա գնանք, այստեղ իհարկե իմ դեղցենին է, բերքով ծառ է բեռնված։ Այս ինչքան է մեծացել ցոգոլները։ Մի հատ պտտվեմ, որ ցույց տամ, հեսա։ Ջան, շատ լավ է։ Թորներս կգան անուշկանեն։ Այս կողմը ոնց որ խաղողի ճուտ լինի, այնքան խիտ աստեղ եւ այդպես շարունակ, սիրելի հետևորդներ ջան, շինարարությունը դեռևս չեմ սկսել, ավազեսարը այստեղ է, այնտեղ խոտերը չորացել են, գույնից երևում է, որ չորացել են, տակու երես կանեմ եւ դեպի Մեղվանոց ճանապարհը, որ իմ ծաղիկները գեղեցկացնում են եւ իմ բակին շունչ ու հոգի են պարգևում, ճոխություն են պարգևում իմ բակին, այստեղ քամելիոն վարդերս են բացվել, այնքան մեծ է, սիրելի հետևորդներ ջան, ձեռքիս ափիցը մեծ է ու հիմա առաջ գնանք, դե իհարկե խաղողի վազերի ճութերը, որը շուտով սրանք էլ կծաղկեն ու արդեն մանր խաղողի հատիկները կերևա։ Այսպես առիթից օգտվում են գործակ խաղը նոր է սկսվել, հիանանք մի պահ ծաղիկներով, ահա այստեղ կառալվի վարդերս են բացվել, մի քանիսը նույնիսկ արդեն անցել են ծաղկման շրջանը, մտածում եմ կարելի է այդ թերթիկները հավաքել, ահա, շատ սիրուն են, ախր, իսկական տեղինս է բացվել, սիրելի հետևորդներ ջան, հրաշքս, այո, ծիրանագույն վարդերը, որ մի քիչ բացվում ու անց են գնում, գույնը փոխում են, իսկ թվում է սրանք նույնպես քամելիոն են կամ էլ միգուցե մեղուներիս մատը խառնա, մի տեսեք թե ես ինչ տեսք է ընդունել, ահա նույն թփի վրա, սա ծիրանագույն վարդի կոկոններն են եւ արդեն ավելի շուտ բացված վարդը, որ մի քիչ գույնը փոխվել է ու կարմիր կետիկներ են հայտնվել, այստեղ ջերմոցային վարդն է, որը երբեք չի բացվում, հենց կոկոն վիճակում սկսում է թոռոմել, այստեղ իմ վարդագույն վարդերն են, նորից այստեղ կառալվի, որը սենց փնջե ծաղկում, կան եւ արդեն ավելի վաղ բացված, կան եւ նորաբաց վարդեր եւ գույների տարբերությունը հենց դա է հուշում չքնաղներս եւ արդեն մոտեցանք Մեղվափեթակին, որտեղ խոշոր ձակ խաղ է սկսվել, սիրելի հետևորդներ ջան, եւ վայելենք մեղուների մեղեդին։ Աստիճանաբար դանդաղ մոտենամ, մի քիչ նստեմ այստեղ եւ վայելենք։ Տեսնում եք ինչքան շատ դուրս են եկել ու խաղում են այստեղ։ Եթե այս մասին խոսեմ, սիրելի հետևորդներ ջան, շատ երկար կլինի եւ հիմա այս պահին միայն եկեք վայելենք այս հրաշք ձայնը։
մոտ 20 րոպե եւ ավել տևում է, եթե մեծ ցակ խաղե, ապա 30 րոպե տևում է այս ցակ խաղը, սիրելի հետևորդներ ջան, այս ընթացքում ուզում եմ ժամանակ շահել եւ գնամ ուրիշ գործ անել, մինչեւ ցակ խաղը կհանգստանա եւ կմոտենամ իրենց հետ աշխատելու, ահա ծաղկափոշի նույնպես բերում են, մի խոսքով նաեւ աշխատավոր մեղուներն են գալի, հիմնականում այդքան էլ իրանց աշխատանքից գալու ժամը չէ, այս ժամին ավելի շատ ցակ խաղ տալու ժամն է, եղանակն էլ շատ համահունչ է, Այ հավիկներ, եկել եմ ձեզ պատիվ անեմ, աշխուժացակ, հենց ինձ տենում են, են որ ասմա 10 մետրի վրա, որ ինձ տենում են, աշխուժանում են, ջան, երկի, ես դուրը բաց անեմ, չնայած արդեն սվորել են, դիշ չեն դառնում, այսինք, ծորեն եմ բերել, որ պատիվ անեմ, ստիևեք տամ, էլի, եկել եմ ձու հվակեմ, քանի որ ձվի հաճախորդ ունեմ, սիրելի հետևորդներ ջան, վստահ եմ, որ քանակը լրացրել են, իհատ իրանց ցորենով պատիվ անեմ, ահա, թեկուզ եւ մի քիչ, հետո արդեն գնանք հավանոց ձուն հավաքելու։ Մտնում ենք հավերիս կոմը եւ ինչ ենք տեսնում, այո, раз, два, три, Οπա, ինչ ես հետ եկել, հլա մի հատ ես կողքը գնանք նայենք, դե լավա, շատ լավա, մի հատ էլ են կողմը նայեմ, ընդեղ մի հատա, ծորենի վրա վեր կացան նստած էին, էլի, հավաքեմ, չէին շատ տեղից հավաքեմ, սրել հետևորդներ ջան, էդ մնա էլի, ինձ 5 հատա պետք է, դրա համար սենց անենք էլի, ստեղ, դե 3, ես 4, ես էլ 5, նավ ես մեծը տանեմ, չնացավ էլ մեծա, ուրեմն հիշում ենք, որ այսօր 5 հատ ստեղից տարել ենք, ու դեռ ենքան էլ կա, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, են էլ 10 մսուրքինը, ինչ ես եկել ջայլամիկ ջան, ձվի վրից է իր վեր կացել, հա դե լավ, դե գնա նստի, այսինքա ժամը քանիսներ, չտեսա այդ, 15 հատ արդեն ածել են, արժեր պատիվ անելը, ու այսքան չարչարվելը, մեկ էլ իրիկվա ժամին, վсё, պակա, ես գնացի, որ արդեն դասավոր եմ այդ ամեն ինչը, չգաք, թե գիտեք, թե ոնց եմ անում, սիրել հետևորդներ ջան, գնամ պատրաստությունները, տեսնեմ, ձուն լվանամ, չորացնեմ, Այսա մեքենայով կգան կտանեն, ապրին իմ հավիկները, եղանակը լավնա կհասնեմ մեղուներիս նայեմ, ես թրա գործերս անեմ, ես էդ պակաս 5 հատ ձուն, ես էլ որ տանեմ սրել հետևորդներ ջան, սկսում ենք այսպես, ինչպես միշտ 50 հատ, Ճիշտ այդքան շատ ցեխոտ չի, բայց լվացած են ուզել, այս ցորենի ամանը բոճկի մեջ, քանի որ ստեղ լիքներ այդ 30 հատ, 5 հատ էլ բերել էի, ստեղ էլ 15 հատ, այս ամանը երևի փոխեմ, ուրիշ աման ընտրեմ, Այս պահին ես վերցրի էլի, մի հատ ավելի մեծ աման ունեմ, ճիշտ է մի քիչ ոնց որ մեծ է, բայց ավելի լավ է մի քիչ մեծ լինի, քանց թե փոքր լինի, մտածեմ որ սենց շարեմ տանեմ, կթափվի, կգլորվի վրայից, թափվել որն է, դե սրանք գլորվում են։ Բայց թե ես շատ ուշադիր կտանեմ, կլվամ, կչորացնեմ, էսա որ այա կգան։ Սիրելի հետևորդներ ջան, այդ պահերով չեմ կարող նկարահանում կատարել, եւ Իմ գործն անեմ, ես էլ տեսը բերեմ, ջան, կարմիր ցորեն ջան, բանեմ լվամ դե, ոյ, սենց, ուշադիր, ձուն լվացել եմ, ես ցանկոցի մեջ է, այսպես, կայլա մի հատ էլ կոֆե էփել, քանի ստեղ եմ, ու նոր կգնամ մեղուների հետ կաշխատեմ,
չմոռանալով, որ բաղջում էլ կիսատ թողած գործ ունեմ, ընդեղ էլ եմ գնալու, ձեզ էլ ինձ հետ տանելու եմ, որ տենակ ինչ գործ եմ անում, ահա, ես իմ երկրորդ կողմենը առաջինը այսօր առավոտը ձեր հետ եմ խմել, արդեն այդ վլոգը դիտում եք սիրելի հետևորդներ ջան, եւ սա կդիտեք հաջորդ օրը, հիշեցնեմ, որ այսօր հունիսի 8-ն է, իմ սիրելի թիվն է 8 թիվը, ու հիմա ծուն եմ ուզում շարեմ այստեղ, այս սիրուն սկուտերի վրա, ուզում եմ իմանալ, թե ինչքան սրտով եմ այս ամեն գործերն անում, սիրելի հետևորդներ ջան, ահա, մաքուր խոհանոցային սրբիչը փռում եմ, որպեսզի ոչ մի հատ ձու չճաքի ու լվացած ձուն զգուշորեն շարում եմ ստեղ։ Չորանալուց հետո տոպրակի մեջ ամուր փակելու եմ ու իրենց տամ։ Գոհու շնորհակալ լինելով, ես իրենցից, իրենք էլ ինձանից, որ սենց անարատ ապրանք եմ տալիս, բոլորն էլ գիտեն, թե ինչքան խնամքով եմ այդ ամեն ինչը անում, սկսած ձեզանից, սիրելի հետևորդներ ջան, միգուցե շատ բաներ ասենք այդ պահին կարող է հենց կոնկրետ իմ ընտանիքը չտեսնի, թե ես այդ պահին ինչ գործ եմ անում, մանավանդ որ իրանք Ռուսաստանում են ապրում ու այնտեղ YouTube հարթակը փակա, կարելի ասել հիմնականում փակա, ասենք թե խոսելով բան ուրիշ թեմաներից ենք խոսում, հա, ավելի ընտանեկան թեմաներ ենք խոսում, հետո սենց գործերից համարյա թե չենք խոսում, թե ես ինչով եմ զբաղված, դրա համար էլ ասում եմ առաջին հերթին դուք եք տեսնում, թե ես ինչքան նվիրված եմ իմ բոլոր գործերին եւ ինչքան սիրով եմ անում, քանի որ հենց փոքրուց էլ ծնողներիցս այդ դաստիարակությունն եմ ստացել, դրա համար մեծավարի խորհուրդս երիտասարդ ծնողներին, սիրելիներս, ձեր երեխաներին փոքրուց սերմանեք աշխատասիրություն եւ իհարկե նվիրվածություն տվյալ աշխատանքին, որը շատ կարեւոր է, այսպես։ Քանի որ մյուս վլոգում ես ձեզ չեմ հասցրել շնորհակալություն հայտնել, որ դուք միշտ իմ կողքին եք, լայքում եք եւ ինձ ջերմ տողեր եք ուղարկում, ապա հիմա ուշ չէ, որ հիմա ասեմ, ուշ լինի, հա, այդ իմ սիրելի խոսքերից մեկն է, արդեն շատերդ գիտեք, թե ես ինչ խոսքեր եմ սիրում օգտագործել եւ ընդհանրապես ինձ արդեն շատ լավ եք ճանաչում, իսկ ովքեր նոր են միացել, ապա բարի գալուստ իմ ալիքին, սիրելի հետևորդներ ջան։ Հազիվ տեղավորեցի 50 հատ ձուն էստեղ, էսա ինքը օդը տաքա և կչորանա, էլ կարիք չի լինի, որ սրբեմ, էստեղ ինքը օդի ջերմությունից սկսում է ցամաքել, ահա, այս կոնվերեմ, կովպես էսա կեփի, բաժակսել է էստեղ, նախապես միշտ մոտեցնում եմ ինձ, որ շատ էսօնքում չգնամ էկրանից, սիրելի հետևորդներ ջան, կգան եւ մեքենայով կտանեն։ Գնամ տոպրակներ պատրաստեմ, որը մյուս սենյակում դարակի մեջ է, տոպրակները բերեմ, որպեսզի ձուն դասավորեմ։ Ինչպես միշտ ճիշտ ժամանակին եմ հասնում եւ անջատեմ։ Հենց այստեղ էլ լցնում եմ, սիրելի հետևորդներ ջան, ահա, մինչև կհովանա արդեն ձուն կշարեմ։ Այս բարիր տոպրակները նենց հարմարավետ է, ինչ-որ մի բան դնելու, որ գիտենք պետք է ապահով դնենք, իրանք շատ ամուր են, ու հիմա դասավորեմ։ 4, 5, 6, 7, 8, 9, 10 մի քիչ մաթեմատիկայով զբաղվենք, այս պահին, ահա, այս 10, 12, 14, 16, 18, այս 20, այս է 25 եմ դնելու։
Ձեզ էլ հալալ լինի, ինձ էլ հալալ լինի, սիրելի հետևորդներ ջան, այս հենց ամուր կապում եմ, բայց նենց եմ կապում, որ իրանք էլ հեշտ կարողանան հետ բացել։ Շատ ձիգ, հա, ու մեքենայի մեջ լավ կլինի, այս մեկ, անցնենք հաջորդին, Ինձ հաշվեմ, հա, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25 Ձվերի վրա դաշնամուր նվագեցի, որ իմ սիրելի գործիքն է, այդպես սիրել հետևորդներ ջան, և ես է շարեմ, իսա կգան Այսպես հավիսով, ջերմություն ու էներգիա փոխանցելով։ Տեսնում եք, որ օդը հնարավորինս հանում եմ, հետո ստեղ հոլորում եմ, այսպես, այսքան բան, բարի ճանապարհ մաղթենք մեր հավերի բարիքներին և թող որ շարունակական լինի, այսպես, եկել են, ես արդեն պատուհանից տեսա, սիրելի հետևորդներ ջան, և տարա, գնացի։ Արդեն այսքան քաղել եմ, սիրելի հետևորդներ ջան, ընտիրություն ա ուղակի, ասի հլա այս անգամ էլ քաղեմ էլի, այնով էր, որ ասում էր, ես չեմ սիրում, ես ուտողների վրա ծիծաղում եմ, ախր ոնց կարելի ա սենց բանը չուտել։ Ձեզ էլ եմ տրամադրում, եթե իմ հետևորդների մեջ կան մարդիկ, որ դեռևս չեն փորձել այս համողությունը, որը ուղղակի անվճար բնությունը մեզ ապարգևում մեր բաղջեքում լիքնա, սիրել հետևորդներ ջան, այն ամենալավ ուտելու ժամանակն ա եկել, այս անգամ ձվով եմ ուզում սարքեմ, ձվով կփորձեմ, ահա, մի քիչ եմ քաղեմ ու հերիք արդեն, որպեսզի շատ չխոսեի, առանց ձեզ եմ քաղել այսքանը, ու արդեն գնամ, ոնց որ թե ինձ ձայն են տալիս, սիրելի հետևորդներ ջան, եկայ, ոյ, դենանք այսով ա, լավ էլ վաղտիներ, այսքանը հերիքա, բայց ես ինչ լավն են, լավ, էտ էլ մյուս անգամ գնանք, դենանք ով ած են տալի, ծուխը թարմացրի ու եկա, մնաց ես մեկը, որ նոր էի ձակ վերցրել, այս ընթացքում մի անգամ նայել եմ, Մայրը ծնվել էր, բայց չգիտեմ, թռիչք ա կատարել, եկել թե չէ, սիրելի հետևորդներ ջան, իրար հետ տենանք։ Այս ինչքան վաղտ ա, կոնկրետ ժամից ավել ա, ժամից ավել, ես ստեղ աշխատում եմ մեղուներիս հետ, հենց, այս, հլա տենանք ինչ ասում ես, Հոքր ընտանիք, կպցրել են, ինչ էլ թանձր ծուխ արի է, որպես իրանք փոքր ընտանիք, շատ թանձր ծուխը պետք չի իրանց, այսքանը լավ ա, լատենանք թաքուին, որ թռիչք ա արել, հետ ա եկել, արդյոք,
Այսօր որ հունիսի 8-ն է, սիրելի հետևորդներ ջան, շատերդ կհիշեք, որ անցած ամսի 8-ին եմ վերցրել եւ 21 օրում է, որ մեղվիձուն ծնվում է։ Նաեւ մայրը, այսինքն 21 արդեն մի ամիս է, նշանակում է արդեն պետքա հետե կածելնի ու նույնիսկ ծվելիս լինի։ Դե տեսնենք։ Փորձենք մեր բախտը։ Հանգիստ է ներևում, ես որ փեթակի բերանը բացում եմ, արդեն իրանց ձայնից էլ եմ հասկանում։ Ես ինչ ավտոյա, սենց կարլի, չգիտեմ։ Այսպես, նույնիսկ հասցրել են ծաղկափոշի են վերել ստեղ, մայրը ստեղ չի լինի, մայրը կենտրոնական մասում է լինում։ Ահա մեր տուն են գալի, չգիտեմ։ Կգան կտենամ։ Քանի որ իրանք խաղաղ են, ես հույս ունեմ, որ թագուհին ստեղ է։ Մնում է գտնեմ։ Բայց հենց ծուխը ինձ խանգարում է։ Ուզում եմ ծուխը մի կողմ դնեմ, եկա որ իրանք խաղաղ են։ Անտեղի է ծխով ինձ է չքորացնեմ էլի, վայ հեսա թագուհին եկել է ջան, հեսա, այ ստեղ է, այ հեսա, սայ, կարող եք ձեր էկրանը սեղմել, մեծացնել և տեսնել սիրելի հետևորդներ ջան, ուրա, ապի մեր թագուհին և ձվարկում է, արդեն իսկ ձվել է և ասենք շնորհավոր մեր նորաստեղծ մեղվանդանիքը, սիրելի հետևորդներ ջան, ախր ես ասում եմ էլի ձայնից անգամ հասկանում եմ, նոր ասկսել ձվել, այս կողմն ամենակ ձվել, էսա կպտտվի, կձվի։ Մի հատ ստեղել նայինք, տենանք ինչ կա չկա, կարող է ստեղել ա ձվել, չէ, ստեղ նեկտար են էլի բերել, այդ գույնավոր, որ տեսնում եք, մոտեցնեմ, հեսա տոտիկների վրա բերել ա գույնավոր, մոտեցնեմ, մեկավոր խաղաղ են, վերած ծաղկափոշին տեսնեք, սիրելի հետևորդներ ջան, ահա, ոնց անեմ, որ երևա, լույս ու ստվերը խանգարում է ինչպես միշտ, հեսա տոտիկների վրայա, ահա սայ, ու ստեղ էլ լծված է, իրանք արդեն տրամբովկա են արել, սեղմել են, գազարագույն, դեղին, սպիտակ, կապտավուն, ահա, որը շատ կարևոր սնունդ է, թե իրանց համար և թե մեր համար։ Այսպես սիրել հետևորդներ ջան, վլոգս ավարտին եմ մոտեցնում ու քանի որ թելուկ էի քաղել պետք է սարքեմ, այն էլ ձվով, հիմա զբաղվեմ նրանով, արդեն վերջացրի մեղուների հետ աշխատանքները, շատ լավ է, ինքը ձվելու տեղ ունի, ավելացում չեմ անում, այսպես, այս երեսի շորը, որ սենց շատ մոմապատ է, չեմ ուզում փոխել, այս տարի կմնաս, այսպես, այս մեկն էլ քաշեմ, ժամը 4-ն անց է, սիրելի հետևորդներ ջան, արևի շողքից եմ հասկանում, համենայն դեպս, այդտեղ մի քանի րոպե այս կողմ են կողմ չի խանգարում, բայց արևի շողքերից արդեն հասկանում եմ, որ ժամը 4-ն անց է։ Ես էլ են եկել, ստեղ կախվել, պետք է այն կողմ քաշեմ, մի խոսքով սիրելի հետևորդներ ջան, մեղուներին հրաժեշտ տանք մի քանի օրով, ինչև էլի կգա ժամանակը իրանց հետ աշխատելու, գնացինք տուն։ Եկել եմ տուն ոչ թե հանգստանալու կամ էլ ինչ-որ մի բան ուտելու, սիրելի հետևորդներ ջան, այլ եկել եմ ցորեն տանեմ, գոչքի տակն է հասել, արդեն տանեմ Ռիգվա, կուտը տամ, ինչ էլ գիտեք ձեր ժամը, ջուրը հետս բերի սիրելի հետևորդներ ջան, այն որ մի անգամից ջուրն էի տամ, շատ, գնա,
չանտիքան։ Եկեք ձեր կտի տեղը։ Ստի խոտքի մեր է ատել։ Տանի ծորելը կերեք, ձուն ածեք։ Շպշպքալ է։ Չակնինել են վենձանում։ Են որ ասեի, որ սկա ճուտեր է, դրանք վենձանում են հմի։ Ջուրն էլ տամ, հետո ձուն հվակեմ։ Սրանց վրա են վստահված, մեծամասամբ, այս թե արժե էլի, արժե։ Հեքն այս ամանի տեղներ է։ Օրը 30 լիտր ջուր են խմում։ Ձուն հվակ եմ ու գամ սիրել է հետևորդներ ջան։ Առաջ ստի։ Այս մին։ Ապրին հովիտները։ Չորս։ 6, 7։ 10։ Շատ լավ է։ 5 հատելիր էինք կալել։ Պլպլան խոշոր ծվեր սիրել է հետևորդներ ջան։ Դեջան ինձ հասնում եմ փագեմ, չէ, չեմ փագում է։ Ձուն մի նստի դնեմ։ Խոտ էի բերել է։ Այդ մոշուտն ու արանքը քանել էի։ Առանց ձեզ ենքան գործ եմ արել, սիրել է հետևորդներ ջան։ Դեր մեկ ես ինչ թարմնա։ Ինչ ասես միջին կա, տեսականին շատ է։ Օպա, եդ ստի պրետին, խոժորա, խոլերը։ Մանջար էլ կա, միջին ես էցեն լուկ չհակա։ Ինչ ասես կա, թելուկիցը հետ։ Թելուկս մնաց սարքելու։ Ինա հմի, դնամ կարամ, դնամ հմի սարքել։ Հին գործան են։ Շուտ տասը։ Իրակ կջգեն։ Հլա դեր ես ինչ հա։ Դեր մտնելուցը կա։ Պետք ամի սենց ամանել բերեմ։ Ռավոդվա հմար, որ քնատեղ են հենց վիկենան, պատրաստելի։ Չգնաթեմեց, սորսաղ օրը ես գործեր արի, բայց են որ ասմածերու տակ նրևում չի տոշնի է տա։ Ոչ սկիզբ նարևում, ոչ վերջը։ Կարևորը աշխարը խաղաղլի մենք էլ առողջ էլինք սիրել է հետևորդներ ջան։ Այդ ջրի վետրոն տանիմ, պլպլան ձվերը տանիմ, լադեսը։ Այդ հասավ այս համովությունը պատրաստելու։ Ջուրը դնեմ եռամ, որ խաշեմ։ Այդ ընթացքում մի լավ կհանգստանամ։ Լվացել եմ ցամքոցի մեջ, սիրել է հետևորդներ ջան, հեսա հարթամ։ Ձվով եմ սարքելու և ձուն բերել եմ ստեղ, քանի որ ես արդեն ես կօգտագործեմ թե հիմա և թե վաղը։ Այս որ ինձ էլ զուրկ չեն պահում, դե գնամ մի քիչ հանգստանամ, ինչև ջուրը կեռամ։ Ջուրը սկսեց եռալ,
Եվ արդեն լցնեմ։ Մշտապես նույն չափի, արդեն աչքս սովորել է։ Ես ինչքան էլ ջուր է քանվել, սենց իջացնեմ ջրի մեջ, 2 րոպեից կհանեմ։ Ես ինչ էլ անուշ է հոտը, տեսքը բա, սիրուն կանոչ, պատրաստ է։ Բայց որ անուշ հոտ ընկնում է, նշանակում է պատրաստ է։ Ոչ միայն կտրելը մենք հասկանում, այլ նաև անուշ հոտից։ Մի քիչ էլ կջրքանվի ու նոր կսարքեմ։ Գազը միացնեմ, թավան տաքանյա, յուղը լցնեմ։ Ինչքան հետարքիր է, չէ՞, մեր ուտելիք պատրաստել է, սիրելի հետևորդներ ջան։ Այս անգամ հալածյուղով եմ պատրաստում։ Եվ արդեն կարող եմ լցնել։ Քանի որ ձվով եմ պատրաստելու, չեմ թողնում, որ շատ ջրքանվի։ Կտրենք մեր շերեփով։ Ուտենք յուղը։ Երկու ձվ եմ կոտրելու, որն արդեն լվացել պատրաստել եմ։ Դե ինչ սիրելի հետևորդներ ջան, որ սենց ես հավեսի բերեցի, այս անարատ ուտելիքով, դուք էլ պատրաստեք, մի տեղից ճարեք, խաղեք, գնեք, չգիտեմ, ինչպես ձեռք կբերեք արդյոք, բայց աշխատեք ձեռք բերել, չեք փոշմանի, համովերաններդ կմնա ուղղակի։ Հացանեմ և դեր չի հալվել։ Չեմ ուզում, որ շատ չորանա։ Կարակն ավելի շուտ հալվեց։ Լավն է, այս յուղը նույնպես հավանում եմ, իմպերիա յուղն է։ Այս ինչ ամուր է կեղևը, մտածում էի, որ քոջուջի չեմ հանում, փափուկ կլինի, բայց հատկապես առաջիցում շատ պինդեր։ Հենց այստեղ մի հատ հարեմ և տարածեմ։ Սիրուն համադրություն։ Արդեն անջատում եմ, որ ձուն նույնպես շատ չչորանա, թավայի տաքությունից արդեն ինքը կլինի։ Եթե շատ ձու կոտրեի, կնմանվեր ձվածեղի։ Շատ համով է լինում, որ հացը թաթախում ենք։ Դե բոլորիս բարի ախորժակ, սիրելի հետևորդներ ջան։